Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայում Ադրբեջանի հետ սահմանին կարևորել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Լեհաստանի Սեյմի, Լեհաստան-Հայաստան բարեկամական խմբի նախագահ Ռադոսլավ Ֆոգիելի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Ալեն Սիմոնյանի խոսքով առաքելությունը բարենպաստ է անվտանգության, տարածաշրջանում կայունության ապահովման և տեղում վստահության ձևավորման առումով։ Խորհրդարանի նախագահը ողջունելի է համարել այս տարվա կեսին Լեհաստանի Եվրամիության առաքելությունում դիտորդների ներգրավվածության ընդլայնումը։ Ազգային ժողովի նախագահը հիշատակել է Լաչինի միջանցքի շրջափակման վերաբերյալ Լեհաստանի Սենատի ընդունած բանաձևը, որում կոչ է արվում անհապաղ բացել միջանցքը առանց նախապայմանների։ «Մենք ակնկալում ենք մեր գործընկերների ծանորինական և անմարդկային գործողությունների դատապարտում, ընդհուպ Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառում», ասել է Ալեն Սիմոնյանը։ Լեհ գործընկերները նշել են, որ Հայաստանը համարում են Եվրաանտանիքի անդամ և հետևում են մեր երկրում կատարվող քայլերին։ Կողմերը կարևորել են երկու խորհրդարանների բարեկամական խմբերի, ինչպես նաև միջազգային խորհրդարանական վեհաժողովների շրջանակում խորհրդարանական պատվիրակությունների միջև կառուցողական փոխգործակցությունը։ Ռադոսլավ Ֆոգիելը Ալեն Սիմոնյանին է փոխանցել Լեհաստանի Սեյմի նախագահի Լեհաստան պաշտոնական այցի հրավերը։